Պարոն Դանելյան, որպես Արցախի նախկին վարչապետ, ուզում էինք իմանալ ձեր տեսակետը Արցախի հարցի շուրջ։ Գիտեք, որ վերջին շրջանում տարատեսակ հարցադրումներ են տարբեր իշխանական թևի կողմից լինում, ընդդիմադիրների կողմից եւս որոշակի անհանգստություններ կան Արցախի հարցի կարգավորման հետ կապված, հա։ Այս պահին ձեր մտավախությունները որոնք են եւ ի վերջո Արցախի հարցը ձեզ երբ իր լուծումը կստանա։ Գիտեք, ես վերջերս մի հարցազրույց էի տվել, որտեղ որ իմ կարծիքն էի ասել Արցախի հարցի ներկա դրությամբ եւ ընդհանրապես բանակցությունների մասին։ Գիտեք, հիմա ես եկել եմ այն եզրակացության, որ մի քիչ դժվար է կոնկրետ ինչ որ բան ասել, որովհետեւ իշխանությունների տեսակետը պարշի ինձ համար, թե իշխանությունները գնում են բանակցությունների, թե կոնսուլտացիաների, որովհետև իրենք բացառում են, որ այսօր կա բանակցություններ, իրենք ասում են, որ առաջին դեր կոնսուլտացիաներ է գնում, բայց կան բաներ, որոնք ինձ անհանգստացնում են։ Այսպես ասած, ես տեսնում եմ, որ որոշ հարցեր դուրս են մնում բանակցություններից, որոնք առանցքային են Արցախի հարցի լուծման համար, դրանք Արցախի ժողովրդի ինքնորոշման հարցերն են, դրանք Արցախի տարածքային ամբողջականության հարցն է, որը որ շատ կարևոր է Արցախի անվտանգության համար, որտեղ երբ որ մենք այսպես վերացականորեն ասում ենք անվտանգություն, ժողովրդի համար պարզ ինչ նկատի ունենք, որտեղ յուրաքանչյուր այդ տարածքի յուրաքանչյուր մետր իր մեջ նաև անվտանգության տարեր է պարունակում։ Եվ նաև իմ վերջին հարցազրույցի ժամանակ ասել է այն կարմիր գծերի մասին, որոնք մենք իրավունք չունենք այդ կարմիր գծերից այն կողմ անցնել, որովհետև կվտանգվի ոչ միայն Արցախի անվտանգությունը, այլ ամբողջ Հայաստանի անվտանգությունը, որտեղ Արցախի տարածքային ամբողջականությունը կապված է ընդհանրապես Հայաստանի անվտանգության հետ, եթե մի կողմից նայենք մեր անվտանգության խնդիրները, մյուս կողմից ասենք Թուրքիայի եւ Ադրբեջանի նկարտումները, ես միշտ ասում եմ, որ այդ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ընկած այդ միջանցքը, որոնք իրենք միջանցք են ասում, ես ինձ նկատի ունեմ Սյունիքը եւ Ղարաբաղը, դրանք ավելի շատ ոչ թե Ադրբեջանին են պետք, այլ Թուրքիային, թուրքալեզու պետությունների միանալու համար։ Դա իրենց դարավոր երազանքն է եւ երբեք մենք չպետք է մտածենք այն մասին, որ ինչ որ տարածքներ զիջելով մենք կարող ենք Արցախի հարցը լուծել։ Մենք միայն նրանց կմոտեցնենք իրենց երազանքներին, ինչքան այդ միջանցքը նեղ լինի, այնքան նրանց, ինչպես ասում են, խորժակը բացվում է ուտելու ժամանակ։ Ես գիտեմ, որ կան կարմիր գծեր եւ այդ կարմիր գծերի մասին արդեն իշխանությունները պետք է կոնկրետ ասեն։ Դա օրինակ այն է, որ մենք պետք է ունենանք ընդհանուր սահման Հայաստանի հետ, այդ սահմանը պետք է լինի Քարավաճալի շրջանից միջև Արաքս, եւ երկրորդը մենք անպայման պետք է ունենանք ընդհանուր սահման Իրանի Հանրապետության հետ։ Այդ մասին մենք պետք է բարձրաձայնենք։ Ցավոք սրտի ես դրա մասին չեմ լսում եւ չեմ էլ տեսնում իշխանությունների կողմից։ Պարոն Դանելյան, մեր հայկական իշխանությունները պարբերաբար այն թեզն են առաջտանում, որ խաղաղության ճանապարհով այս խնդիրը լուծել, ժողովրդների խաղաղության ճանապարհով, հա, ոչ մեկս էլ բնականաբար դեմ չենք, որ խաղաղության ճանապարհով այս խնդիրը լուծվի, բայց տեսնում ենք, որ մեր թշնամական երկիրը, հակառակորդ երկիրը վերջին հարցազրույցում հենց Մամեդի առավը ասաց, որ պատերազմի ճանապարհով է այս հարցը լուծվելու։ Ըստ ձեզ որքանով է այդ թեզը առաջ տանել խաղաղության, ժողովրդների խաղաղության նախապատրաստման թեզը առաջ տանելու այդ նկարտումները այս պահին իրական։ Իմ կարծիքով, եթե մենք այդ մասին ենք խոսում, կամ դա ինչ որ խորամանկություն է, կամ շատ միամտություն, որովհետև կարծել թե Ադրբեջանը
ինչ որ զիջումների դիմաց երբևէ կարող է ճանաչել Ղարաբաղի անկախությունը կամ միացումը Հայաստանի հետ, դրանք սին երազանքներ են։ Ադրբեջանը Արցախի անկախությունը կամ Հայաստանի հետ միացումը երբեք չի ճանաչելու, սա մենք պետք է իմանանք։ Եվ եթե մենք դա հասկանում ենք, այդ ժամանակ արդեն պարզ չի դառնում, թե ինչի շուրջը մենք պետք է համաձայնվենք և Ադրբեջանը ինչ պետք է այդ փող զիջում ասած տարբերակով, ինչ է զիջում Ադրբեջանը։ Պարոն Դանելյան, եւ մի հարց էլ, գիտեք, որ վերջին շրջանում կրկին շրջանառության մեջ դրվեց Արցախցի հայաստանցի եզրույթը, եւ սա իր, այսպես ասած, թաքնված նպատակներ ունի, ունեն, բոլորս էլ դա հասկանում ենք, հա, այս առումով ձեր տեսակետը։ Դա դարերից եկող, այսպես ասած, կարծիք է, որ եթե թշնամին չի կարողանում դրսից հասնել իր նպատակներին, փորձում են ներսից անել։ Դրա համար ես ասում եմ, որ տարանջատումը դա կարելի է միայն որպես թշնամական արարք ընդունել, որովհետև մեր բոլոր հաղթանակները մենք ունեցել ենք միայն այն ժամանակ, երբ եղել ենք միասնական։ Այդ բոլոր տարանջատումների նպատակով ուղղված քայլերը արցախցի, հայաստանցի եւ այլն, ես համարում եմ դրանք հակա հայրենասիրական, հակա ժողովրդական, եւ գտնում եմ, որ սա հենց այնպես չի արվում, որովհետեւ մեր ճշնամիներն աշխատում են ոչ միայն սահմանից այն կողմ, այլև սահմանից այս կողմ, եւ մենք արդեն դա տեսնում ենք, որ օրինակ ես կարող եմ դա շեշտել փաստերով, որ ինչպես Ադրբեջանը երկու անգամ իր ղեկավարների շուրթերով, եւ Ալիևի եւ առաջին փոխնախագահ Մերիբան Ալիևայի շուրթերով ասեց, որ նրանք մեծածավալ գումարներ են փոխանցել Սորոսի ֆոնդին, օրինակ Ալիևը ասեց մոտ 300 միլիոն, Մերիբանը մոտավորապես 290 միլիոն, ասենք նրանք դա կապում են ինչ-որ հուշարձանների վերականգնման եւ այլն եւ այլն, բայց այսօր մենք ունենք այստեղ Սորոսի ֆոնդ, որը ֆինանսավորվում է այդպիսի հսկայական գումարներով, եւ մենք տեսնում ենք, որ նրանց գործունեությունը հիմնականում ուղղված է ազգային արժեքների արժեզրկման, մեր հերոսների դեմ, մեր լեզվի, պատմության եւ բոլոր, ասենք, ուղիներով նրանք ուզում են այդպես սողոսկեն այդ իշխանական լծակները օգտագործելու համար վնասելու մեր արժեքային արժեքներին։